Ողջույն սիրելի հեռուստադիտող։ Մարդիկ, ովքեր կարողանում են ստեղծագործել եւ տեսնել աշխարհը իրենց հայացքով, իրենց պատկերացմամբ, նրանք սովորաբար շատ զգայուն են եւ կարողանում են ստեղծել եւ ներկայացնել այնպիսի աշխատանքներ, որոնք իսկապես կարող են զարմացնել յուրաքանչյուր մարդու։ Իսկ այսօրվա իմ հյուրն է Հայաստանի Հանրապետության վաստակավոր նկարիչ, հրաշալի դիզայներ Աննա Հարությունյանը։ Ողջույն Աննա, ինչպե՞ս եք։ Ողջույն Իրա ջան, սիրով, շատ լավ, շատ լավ։ Դուք եք քան պոզիտիվ եք, որ ձեզ մոտ եմ եկել մեծագույն ուրախությամբ։ Դա փոխադարձ է, ես նույնպես շատ ուրախ եմ, որ այսօր մեր հյուրն եք եւ մեր տաղավարը լցրել եք այսպես արվեստով։ Միանգամից։ Եվ դա շատ նկատելի է, որովհետեւ ես ոնց հասկանում եմ, կրում եք հենց ձեր աքսեսուարները։ Այո, իմ աքսեսուարները մեծ հաճիկով կրում եմ, կուլոնի, շարֆիկի եւ այլն, ես փոքրիկ հատվածներ։ Ну, մեծ բաները թողում եմ միշտ fashion-ի ժամանակ, իսկ այսպես փոքրիկ մատանի bracelet բան դա իմն է լինում։ Յուրաքանչյուր անգամ, երբ ներկայանում եք հանրությանը, ներկայացնում եք այնպիսի գեղեցիկ աշխատանքներ, դեռ չեմ խոսում միայն ձեր արված աշխատանքների մասին, այլ մատուցման մասին նույնիսկ։ Այն ինչպես եք ոգեշնչվում, այն ինձ հետաքրքիր է։ Յուրաքանչյուր անգամ նման բաներ մտածելուց։ Վայ, իր ջան, գիտեք, անկեղծ ասած, ես ինքս իմ վրա եմ զարմանում, որտեվ լինում է որ վեր եմ կենում, երազ եմ տեսնում եւ ասում, «Ա, Էվրիկա, սա պետք է սենց անեմ»։ Մեկ-մեկ իմ ընկերները զարմանում են, ասում են, «Ան, откуда у тебя такие мысли, идеи, հա, ինչ որ սենց բաներ»։ Ասում, գիտեք, այ սենց ինչ որ, այ սենց ոնց որ վերևից գալիս է։ Այսինքն ես չեմ զարմանում, որ յուրաքանչյուր արվեստի գործ լուրջ ինձ մոտ նկար լինի թե հագուստ։ Ես դա մեծ ամատություն չլինի, բայց մի քիչ վերևից երազներով եմ տեսնում շատ անգամ եւ ալի եւ ալի։ Եվ սենց իդեաները իսկապես ինձ մոտ սենց առաջանում են միանգամից ու ես դա պիտի իրականացնեմ, այդ ամենակարևորն է։ Եվ փառք Աստվածին, որ այս դժվար պայմաններում ստացվում է ինչ որ տենց հետաքրքիր բաներ, հա։ Հետաքրքիր փոքրուց էր այս տաղանդը։ Այո, ահա, սկսենք դրանից։ Ես 6 տարեկանից իրաջան որոշել եի դառնալ նկարչուհի։ Քանի որ մամաս էլ է նկարչուհի եւ իմ առաջի դասատուն մայրիկս է եղել Էրնեստինան Եսայան, դա շատ եմ պատմել դրա մասին, եւ ինքը հիմնադիրներից է եղել գեղագիտական կենտրոնի Գիցյանի, եւ ես ինքը ինձ այսպես ասած կողքից սերել էր որպես երեխա, եւ իմ տաղանդը արդեն այդ տարիքից ես ցուցահանդեսներին եմ շատ լուրջ մասնակցել, թե հանրապետական, թե միջազգային, ու ես լուրջ որոշել էի 6 տարեկանում դառնալ նկարչուհի։ Ջերջանկություն է մայրիկի համար, հատկապես երբ նա այդ աշխարհում է ու երեխան որոշում է։ Բայց հետաքրքիր է, իրոք, որ ինքը երբեք ինձ չի ստիպել։ Այսինքն, իմ մոտ ընտունակություններ կան թատերական, երաժշտական, հա, ես ուզում եմ իբրև ռեժիսոր դառնալ, ինչ որ այդ ասպարեզում, բայց պատկերացրու ինքս մեր ինքդ ընտրիր, որնա քեզ ավելի հոգի հարազատ։ Իհարկե, ես արդեն իմ մոնումենտալ նկարչությունը, գիտեք, 8 տարեկան էի, ամբողջ պատը մեր խոհանոցի, ես նկարել էի մոնումենտալ հայկական կերպարներ էի նկարել, եւ ես գացի, որ հիմա որ վերհիշում եմ, պաստորեն ինձ մոտ այդ ժամանակված այդ մոնումենտալ նկարչության, այդ սերը դեպի ոնց ասած այդ մոնումենտալիզմը կայացել էր կամաց-կամաց, հա, զարգանում էր, այսպես ասեմ։ Մի խոսքով շատ բան կարծել ու իր։ Որ ուղղությունն է ամենահոգեհարազատը դες համար։ Հոգեհարազատ։ Ну, բնականաբար այս պահի դերությամբ նկարչություն, բայց նկարչությունը ես մենակ չեմ բավարարում նկարչությունով, որտեվ դա արդեն շատ լայնածավալ ճյուղեր են գնում fashion, թատերա, թատրոնի, ես թատրոնի նկարիչ եմ նաև, նույնիսկ թատրոնը ավելի շուտ եմ սկսել, քան fashion-ը, դեկորացի, ատրիբուտի, բուտաֆորի, չգիտեմ, ասենք, ինձ դա գրավում այդ աշխարը, հա, թատրոնը լրիվ ուրիշ է, նկարչությունը, ցուցահանդես, պրոյեկտներ, բիենալեներ լրիվ ուրիշ է, fashion-ը դա միատ ուրիշ հեքիաթ է ինձ համար, որտեղ կերպան է ստեղծում, ես նաև face art եմ անում, հա, ասենք բոլոր մոդելների վրա face art, աքսեսուարներ, թագեր, մագեր, դա ամբողջը ես եմ անում, մազերը Արմենը անում, Խուդադյանը իր անունը տամ, որտեղ ինքը արժանի է շատ, ինքը հրաշալի ստիլիստ է, եւ գիտեք, հետաքրքիր է իրետել աշխատել, կես բառից ասում, ինքն էլ արդեն սկսում է իմպրովիզներ անել, դե դուք տեսաք, կարող ենք խոսել դրա մասին, ունեցա վերջերս մասնակցեցի գեղեցիկ ցուցադրությանը, բայց ամենաթանկը այն էր ինձ համար, որ մի բեմի վրա ես
Քայլեցի, ընդհանրապես, գտնվեցի նույն բեմի հարթակում, այդ բեմա հարթակում, Աննա ջան, ուզում եմ դուք պատմեք, թե ովքեր էին ցուցադրում ձեր գեղեցիկ հագուստները եւ ինչ ձևով էին ցուցադրում։ Սենց ասեմ, ես որոշեցի մեծահասակ նո սերունդի հետ, ավակ սերունդի հետ, եւ իմ նպատակը հենց դա էր, որ Միսիս Հայաստանի շրջանակներում որ արդեն երկրորդ անգամ եմ համագործակցում Մամիկոնի հետ, այն առաջի անգամ ես արեցի Ավետ Տերտերյանի երաժշտության տակ, չգիտեմ եթե հիշում եք։ Այո, այո, հիշում եմ։ Շատ ավելին հենց ավելի բաներ, իսկ ես ուզեցի հենց այդ ցանկացա, քանի որ Միսիս, ուրեմն ես որպես օրինակ կծառայեմ մեծահասակ մեր սերունդը, որոնք եւ գեղեցկուիներ են, ասեք, եւ հրաշալի մարդ, եւ ամեն մեկը իր ասպարեզում պրոֆի է, հա։ Եվ Իրաջան, ուրեմն հրավիրեցի կամ անունները ասեմ, Սոֆի Դևոյան, իդեպ իր հագուստը ես իր գալա համերգին էի արել մի քան տարի առաջ, Սոֆի Դևոյան, Նաիրա Գյուրջինյան, Հասմիտեր Կարապետյան, Մարիանուս Գրիգորյան, Իրջկա դուք, դուք որպես ամենափոքրիկը ես դենտ որոշեցի, ոնց ասենց կամած Էվելինե Շայրան, այսինքն մեծից մի քիչ ավելի երիտասարդ սերունդ, եւ տեսակ ինչ մի հատ հրաշալի ամեն մեկի ես մի կերպար է, նույնիսկ մեր կանայք մի քիչ սկզբից զարմացել էին, ասում են, «Անախր մենք ո՞նց ենք քայլելու ինչ որ պոդիումի վրա մոդելների պես, այսպես այնպես», ասում հանգիստ եղեք, ամեն մեկը ձեր կերպարի մեջ։ Ես նույնիսկ ասում Հասմիկ Լելոյան գներեք մոռացա, ամեն մեկը իր կերպարի մեջ, իր դուք լրիվ ձեր կերպարի մեջ եք, այդ շլավ, նո այդ բոլը ավելի իմ ոճի մեջ էր, հա, ես իմ կերպարը ստեղծեցի, այն մնացածները արդեն դե հիանալի ելույթներ էր, բայց ուզում եմ մի փոքրիկ սենց դրվագով կիսվել, որ երբ ետնաբեմում կանգնած էինք ու նման մեծությունները տարիքով ավելի մեծահասակ բնականաբար ինձ ասացին, «Նայի տես, հանկարծ հետ չմնաս մեզանից, նույն ակտիվությամբ դուրս կգաս բեմ»։ Ու ես հասկացա, որ իսկապես ես հիմա ինչ եմ տեսնելու։ Իրանց էներգիան, չէ՞։ Դա աննկարագրելի է։ Ես իրան զոնտիկ էի տվել ձեռքին, մտածում եմ մեծահասակ կին է, դե պոդիումով պիտի քայլի, կարող է մի քիչ հենվի, չէ, այդ անձրևանոցի բան, ասում Էվելինա ջան, խնդրում եմ, ձեզ լավ նայեք, եւ այլն, հանգիստ կգնաք, հանգիստ կգա, հենց դուրս եկավ բեմ դուր, դրեց ուսին պտտելով, տեսակ էդ, այո, վայ, ասեցի Էվելինա ջան, չէ, իրանք իսկապես ամեն մեկը, որ պրոֆի է իր ասպարեզում, ես այդքան հանգիստ էի, այդքան վստահ էի, որ այդ երաշտությունը ու երևի սպասվածից էլ լավ էր, չէ՞։ Համաձայն եմ, եւ ես շատ շնորհակալ եմ իմ սիրելի կանանց եւ քեզ Իրաջան, բոլորին, բոլոր մասնակիցներին, որովհետեւ ես միշտ, չգիտեմ, սիրում եմ գեղեցիկը ստեղծել, ու գիտեք, նենց բան ստեղծել, որ իրոք չի եղել այդպիսի բան, մի գուցե կարող է ինչ-որ մի երկրում, ես չեմ ասում, որ դա ինչ-որ եզակի բան է, բայց Հայաստանում, որ այսպիսի մենք մեծ արենք մեր այդ գեղեցկուիներին այդ տարիքի մեջ, ես նույնիսկ էլի իդեաներից մոտ էլի առաջացավ, ավելի զարգացնել, առաջ Աստված տեսնել, ես վստահ եմ, որ նրանք էլ են շատ դրական էմոցիաներ ստացել այդ օրվանից, իսկապես բոլորը, ես շնորհակալ եմ եւ Սոֆիին, որ ու գիտեք, երբ որ որպես բեմադրիչ էլ էի ես, այսինքն բացի դրան, որ դիզայներ եւ այլն, նաեւ ես բեմադրեցի, եվ ընդհանրապես մի անգամ ենք փորձարել։ Նույնիսկ շատերը փորձարեցի, հա։ Եվ շատ շնորհակալ եմ, որ իրանք վստահում էին ինձ, եւ մեզ մոտ ցենց այսպես շատ գեղեցիկ դուետ ստացվեց։ Մի խոսքով շնորհակալ եմ եւ ուրախ եմ, որ իրոք հաջողվեց։ Ցիլի հեռուստատիտող, այսքան խոսեցինք, վստահ եմ, որ հիմա շատերը ուզում են տեսնել, գոնե մեկ ակնթար տեսնել, թե ինչ ելույթ էր դա։ Դե ի՞նչ, առաջարկում եմ դիտել փոքրիկ տեսանյութ, որտեղ որ կտեսնեք այդ գեղեցիկ ելույթը։
Հովհաննես ջան, ըստ ձեզ, որն է կարևոր դիզայների համար՝ ստեղծել այն, ինչ ինքն է ուզում, թե ինչ ուզում է սպառողը։ Շատ կարևոր հարց եք տվել, ասեմ ձեզ։ Ես բոլոր ասպարեզներում, այն որ ասում աշխարհը իր գործն է անում, ես ինձ համար եմ, չգիտեմ ինչի։ Ինձ անկեղծ ասած չի դարձնում։ Սպառողը ինչ ա ուզում, ոնց ա ուզում։ Ես հակառակն եմ մտածում։ Դիզայները ինքը պիտի թելադրի ճաշակ, որակ, նորություն, հետարքիր, եզակի բան։ Այլ ոչ թե ինչ-որ ստանդարտ, ասում են, «Այս շորն եմ ուզում, սենց գույնը եմ ուզում, էտա-տա-տա»։ Ոչ։ Դու должен всегда, կներեք հայերեն եմ խոսում, դու միշտ պիտի այնպիսի բան առաջարկես, համապատասխան իր կերպարին, դեմքին, ֆիգուրային, բայց ինքը եւ շահողը լինի, եւ ոչ ստանդարտ բոլորից, հասկանում եք։ Եվ ես միշտ այնց եմ եղել, թե իմ նկարների մեջ, թե իմ ֆեշնի մեջ, եւ իմ ապրելակերպն էլ, ես իմ աշխարհով փակված, իմ օազիսի մեջ, չգիտեմ, ես մի քիչ ուրիշ ձև եմ մտածում։ Ունեցաք մեկ ցուցադրություն, որը կոչվում էր ժամանակի փոխակերպումը արվեստների միջոցով 19 թվականին, այո, Ստանիսլավսկի թատրոն։ Նու դրա մասին իսկապես, եթե դուք տեսել եք վիդեոն, ես ուղարկել եի։ Ես տեսել եմ, դրա համար ուզում եմ, որ մի փոքր պատմեք եւ իսկապես ուտում էր, որտեւ այ դա ես երազով եմ տեսը։ Ահա, ու ես վերկացա եւ պատմեցի մերոնց, ասացի, ես հենց բան եմ տեսը։ Մամաս առաջին ասեց, ախր դու հասկանում ես դա ինչ բարդ է ստեղծել, ամբողջը բան։ Ասի, եթե Տերս կամենա, ուրեմն ամեն ինչ կստացվի։ Ու փառք Աստվածին, հրաշալի ձևով ստացվեց։ Այո, դա հիմնված էր իմ 5 մոնումենտալ նկարների շուրջ, որը ռեժիսոր ամբողջը մշակեց, իմ ամբողջ ես պատմեցի ոնց եմ պատկերացնում, ես արդեն սցենար իրան տվել էի։ Սրանից հետո ես ալենը տտտտտտտտտ, ինքը ամբողջը դա հավաքեց, բնականաբար առաջարկեց, որ իմ օրիգինալ գործերը հայտնվեն բեմում, բարձրանան իջնեն եւ այլն, որպեսզի լինի բիբլիականի Շիրազի Աստվածաշնչից ամբողջը, եւ դարավ լուրջ մի ներկայացում, հա, Արամ Սուքիասյանը միացավ ձայնը, ձայնագրությունը, հա, որ Արամն էր շատ գեղեցիկ կարդում իր ձայնով, եւ երաժշտություն գրվեց, այսինքն սա շատ լուրջ անիմացիա, այսինքն դարավ լուրջ աշխատանք, շատ մասշտաբային լուրջ աշխատանք էր, եւ մոդելները լավագույնն էին Հայաստանի, կարելի ասել, որտեղ ես կաստինգի արեմ ընտրել լավագույներին, եւ դուք տեսաք դա ինչ մի հեքիաթային բան էր։ Ուզում եմ, գիտեք, կրկնեմ, բայց մի քիչ նոր տարբերակով, մի քիչ նոր կոլեկցիան միացնելով, տեսնեմ ոնց կստացվի։ Եվ մասան ամբողջը, գիտեք, ոնց էր, քարացած էր, քարացած իսկապես, ասենք Միքայել Պողոսյաններ, Հրանտ Ուխաճան, նո բոլոր մեր նավագույն դեմքերը արվեստի եւ այլ, անից անկեղծ բոլորը մոտենում են ու շնորհավորում են, ու դա այդքան մեծագույն պարգև է վերևից, հա, երբ որ դու տեսնես, որ դու իրոք լավ բան ես ստեղծել, դա լրիվ նորություն է։ Ես կամ հպարտանամ, որովհետև ես այս ամբողջը ներկայացրեցի վիդեո տարբերակով Նեապոլում, ցույց տվեցի եւ այլն Իտալիայում, եւ մենք պետքա դա Իտալիայում ներկայացնենք, 7 երկիր պիտի գնար, մենք հրավերք ունենք ամենահայտնի դալիճները, օպերայի դալիճ, այսպես բան է, շատ են պրեզիդենտ, մինիստր այդ կարգի, բայց պանդեմիան, կորոնան մեզ խանգարեց, ու այսպես մի քիչ մենք թափը ընկավ, հա, այսպես ասած, բայց հուսամ, որ մենք դա մինորից կհավաքենք։ Իհարկե, գաղափարը կա, նույնիսկ հավաքագրած կա, իսկապես ես որ երկիրը գնում եմ ու խոսում եմ կամ ցույց եմ տալի, նու թող նորից ասում մեծ ամատություն չլինի, իրոք այս ֆորմատով չի եղել, հա, այս տարբերակը, որ համ թատրոն է, համ ինքը արտիստիկ է, ու հետարքիրը մոդելները դա մի քիչ սովորել են, չէ, ստանդարտ մի քիչ այդ ֆորմաներով քայլել, ես բոլորին իմ ռեժիսորի հետ վերափոխեցինք, ասեմ, մտի դերի մեջ, դու ասենք մարդ հրեշտակ ես, դու աստվածային կերպար ես, հա, Սարգիս ասենք մեր, քիչ էլ աննան պատմի, ես է կմտնեմ այդտեղ, հա, իր, ես մյուս անգամ մեծ սիրով կուզենամ, որովհետև ասենք շատ մեր հայտնի մոդելներ կան, որ ասում են, Աննա ջան, մենք երազում ենք քո այս շոուի մեջ լինեն, ես էլ եմ շատ շնորհակալ, որ իրանք իսկապես երազում են, որովհետև իմ մոտ նի ստանդարտն է, հասկանում ես, իրանք իսկապես մտնում են այս աստվածային կերպար, ինքը մարդ, չգիտեմ
տիեզերքից իջած։ Մի խոսքով, դա ոչ ինտային ծտվին է։ Իրոք, ես էլ որ միշտ պատմում, շաքաղվում եմ, ու մեկ-մեկ ասում, Տեր Աստված, շնորհակալ եմ, որ ու ես գիտեք, երբեք չեմ անում ինչ որ գալը չկայի համար։ Երբեք թող բոլորը իմանան, երբեք չեմ անում, որ տիպա Աննա Հարությունյանի անունը հնչի այսպես այնպես, երբեք ուղղակի այդ պահին ինձ գալիս է, որպես միսիոն, հա, միսիոներ, ես դա պիտի պարտադիր վերա փոխանցեմ մարդկությանը։ Չգիտեմ, ես իմ նկարների մեջ էլ, եթե մոնումենտալ տեսնեք, իրանք բոլորը շատ միստիկական են, արխաիկ են, վերջերս, որ եղավ, չէ, գալերիայում ցուցահանդեսը, Հակոբյան գալերիայում, դա էլ աշխարհահռչակ Բիաջինի Ռոբերտոյի հետ մենք համատեղ բան մտածեցինք, տեսնենք հուսամ հետագայում ինչ կարելի անել։ Նույնպես ես էլի բեմադրեցի փոքրիկ դրվակ, այտենց 7-8 րոպեանոց, ու ինքը էսպես իմ մոտ ընդեղ նկարները շարժման մեջ եկան եւ մոդելները հետևում էին թաքնված, եւ նորից դուրս եկան իրանք այդ Զակալդովն պլանի, եւ ընդեղ լայվ մյուզիկ էր, ֆլեյտա, դաշնամուր, եւ այդքան փոքրիկ այդ դրվակը, որ ովքեր որ ընդհանրապես չէին տեսել, ան էս ինչ հրաշք էր, ասում, բա որ դուք այն մեկը տեսնեք, սա փոքրիկ ինչ որ համեմունք էր, հասկանում եք, միշտ փորձում, դաժե էս մեկը, որ ասենք նկարները շարժվելով եկան, ընդից մոդելները սկսեցին դուրս գալ, ասում է, մենակ դու էլ կմտածես, ասում, դե լավ, դա փոքրիկ բան, ախր չէ դա, չգիտեմ, ես փորձում եմ երբեք Իրա ջան, չէ, ոչ թե հատուկ չնմանվեմ, չգիտեմ, ես անկեղծ եմ, թե իմ արվեստի նկատմամբ, թե իմ հանդեսատեսի, ինչքան հասկանում եմ, ինչքան որ կարողանում եմ, ես պիտի դա անեմ, թե վաղը ոնց կլ, ինչ կլ, բայց փառք Աստծո, ես միշտ գիտեմ, որ ես մի քիչ իդեալիստ եմ իմ գործի մեջ, մաքսիմալիստ, սիրում եմ, որ սուպեր բան ստացի, եւ իմ սթաֆն էլ հավաքում եմ ամենապրոֆիներով, ու առանց իրանց էլ դու չես կարող ոչ մի բան անել, որի համար շատ շնորհակալ եմ իհարկե, հա։ Արդյոք բնական գործվածքների հետ աշխատելը բարդացնում է դիզայների աշխատանքը։ Իր ջան, ասենց ասեմ, ես որպես դիզայներ, էլի ի տարբերության ուրիշների, մենք կտորը ստեղծում ենք նաև, այսինքն ես անում եմ պրինտ, ես անում եմ գոֆրե, ես անում եմ ֆակտուրաներ, ես շորի վրա նկարում եմ, կոլաժներ, քարեր, այսինքն այդքան բաներ եմ վրան անում, որ ինքը դառնում արդեն բավեք, բոլորովին այլ, ես տանում եմ որակ, գիտեք, ամենահեշտն է, կտորը առաջ, մաչելի ինչ-որ մի բան, մի հատ կարեցի բան, վսյո, գնաց, բայց պլյուս իմ ամեն մի կերպարը, իրա նույնիսկ կոնտուրները, իրա ֆորման, իրա այդ ամբողջը, ես նայում եմ հետո որպես թատրոնի նկարիչ, լուսային էֆեկտներով ոնց կնայվի, այսպես, այնպես, բեմի վրա ոնց կնայվի, այդ ամբողջ ֆակտորները ինձ մոտ սենց մի անգամից գալիս է, հասկանում ես, ու դա հեշտ բան չի, ես մա ունեմ Աստված առաջ, մի հատ նոր կոլեկցիա ունեմ, ինքը բաբշի լինելու, ասենք մի հատ հետաքրքիր մի բան, ու ուղղակի չեմ ուզում գաղտնիքները դեռ բացեմ, եւ ընդեղ էլ շատ հետաքրքիր լուծումներ եմ տվել, հասկանում ես, նորից եմ ասում, ես ինքս մշակում եմ, ինքս պատրաստում եմ, քանի որ ասում եմ բեմի նկարչությունը, քանի որ դու պուտաֆորիաներ ես անում, հա, այդ ռեքվիզիտները, բաները, դու ինքդ հասկանում ես դրա սամթը, ոնց անել, կոճակ ես անում, թե ինչ ես անում, քո դիզայնով, էսա էնա թագի սամ թագի, հասկանում ես, սա լրիվ ուրիշ, ես իմ գործը անկեղծ եմ ասում, 10 անգամ ավել բարդացնում եմ, Իրա ջան, 10, այսինքն ես մեկ-մեկ ասում եմ, ախր, բայց ինչի եմ ես սենց ամբողջը, հա, որտեվ շատ բան է, էլի, պատասխանատվությունը ահավոր մեծ է, հետո պրինտը որ որակը լինի լավ, լավը չի լինի նորից, այսինքն իրոք, հետո ես կտորը ինքս եմ ստեղծում, ես իմ նկարներից ես ստեղծում եմ կտորի ամբողջ ֆակտուրայի դիզայնը, ուզորները, ֆոր, այսինքն լրիվ նոր բան եմ անում, իսկապես ես դրա համար ասում, տենց չի, որ տեսնում եմ ինչա կատարվում, շատ ավելի հեշտ, մաչելի, անկեղծ ասած, եթե այդ տարբերակը ես ընտրեի, երևի տարին մի երկու անգամ նոր այսպես կոլեկցիաներ կանեի, իրոք, դա թող չնեղացնեմ ոչ ոքին ռադիբոկը, բայց ինքը շատ ավելի մաչելի ու պրակտիկա, իմը իրոք նախ եւ չեմ ասում արդեն կարելը, ինքը շատ փողատար, շատ մի քիչ թանկ հաճույք է, հա, այսպես, ել չեմ ասում արդեն, որ ուզում ես լուրջ ֆեշն անես,
aparatură, S, N. Eli nești ce vor tu poți mi uaki lui sereți câțum, năuriți în ceva. Ați terasați, handisa desă, care anu. Ba de să nu nezi baner, vor miști, chidec nu nezi chimțu ța de ne jamona chir, ies miști al numem sunt cior performanță, ne acționeri, e vierevit, ies al relem gherard van cum tu ța de ai toșate rimanan, hasmic pohosianer, naharar, că amena în camin vor test numa, asma Anna, ies chiar cum ce mornă, cu gherardi vanchi, gaviti me ce mare ir, voște drsum, ins araciu vercian cam tulentă, et jara, pateri meci, ai geri mod, imne carnere anel, ai projector nerov, bomi lusitac, hair merov, meghes miște hair merov, am scus im tuțan de snere, horba, e arașiriniană, ideea că nu ce tine mațele, arașirian de care ți mas în film. Gherardi vancum, da, era vreunț lava guin filmerit. E vara că miște hișuma, da, miște nesmec, mec, hosum, ex manna, John. Et can urahem vor duc sen, sen, sen. Mihoscov, ies miște anus, iezaki, mnaiun, e vreunț mnafsiu, jiv. Ies ce manum, uhagiasum, legalici, tu țandez. Deci vor nicam amentari, tu țandez, pace. Vă zic, mnaiun, usens vor martic, iroc. Durscan umătăței. Eu am în mine care, în mod, asent 3 metri, 3 vraia, 3 hercusi, ha, încă sunt pe cât la niet martun, ta niet martun. Vor et mart mi, gone mi hingre pe curope, gangnea si te las fate sincea. E sincea energie, ha, iscapes, este energie, am denumit corțele, mi se pata ganci. Ես հենց այնպես չեմ սիրում նկարել։ Նույն ձևի իմ երեխեքին եմ դասավանդում մեր արվեստի դպրոցում։ Իմ բոլոր եզակի իմ երեխեքը ուզում են նմանվեն ինձ, իմ մոնումենտալ, ասում են Գերոնը, միայն մեծ, մեծ, մեծ ֆորմատների եւ փառք Աստծո մենք միշտ լավագույնն ենք։ Այս շատ կուզեմ վերջում, մենք այսպես որ խոսենք իսկապես, կխոսենք շատ, շատ երկար, գիտեմ յուրթյան, շատ հաճելի է, յուրաքանչյուր մոտեցման ձևը ձեր, լսել, ձեր կարծիքը իմանալ, բայց ամեն դեպքում շատ կուզեմ, որ այ ձեր խորհուրդը ուղեք նրանց, ովքեր որ իրենց ուժերն են ուզում փորձել այս բնակավարում, այ ինչի վրա ուշադրություն դարձնեն, ինչով առաջնորդվեն։ Այ ես միշտ ասում եմ, թե իմ աշակերտներին, թե ուսանողներին, նախ ինքդ քեզ չխափես, այսինքն ի՞նչ ա դա, լինես անկեղծ, դալ անկեղծ մի քիչ շատերն են հարաբերական, այսինքն անես այն, ինչ որ դու դա զգում ես քո մեջ, ուզում ես սևով նկարել, խոսքի օնակ, նկարի սևով, ուզում ես ֆեշնըդ սենց արա, արա այսպես, որպես դիզայներ, մի նայի երբեք, մի նայի, ի՞նչ ա կատարվում աշխարհում, որտեվ գիտեք, երբ որ այսինքն ընկնում ես այս ստանդարտի մեջ, հա, աշխարհում հիմա էս ա մոդա, էս գույնա մոդա, ինձ նույնիսկ ասում են, բա չի սիմանում տարվա գույնը էսա, ասում, ես տենց բաներ չեմ ընդունում, ես կողա տարիներով իմ կոլորիտի մեջ մանգամ, ես սիրում եմ ես ոճը, ես աննան եմ, ասում ասա, ապրեք, հիմա նույնը ասում եմ նկարիչներին, բոլոր առընդհանրապես արվեստի մարդկան, արա այն, ինչ որ դու զգում ես, եւ մի խափի ինքդ քեզ, եւ ամենաս մա աստծո դեմ, միայն աստծո դեմ, կգբե աչոտ, հա, այսինքն ասատերի, ես սենց բան եմ արել, ես իսկապես այսքանը կարողացա անել, հիմա լավ է, թե վատ է, վաղը էլ ավելի կզարգացնեմ, խնդիր չի, մենք բոլորս էլ մինչև կյանքի վերջ, ой, պիտի զարգանանք, պիտի գնանք առաջ, հա, բայց երբ որ դու անկեղծ ես, ու երբեք չես նայում, հիմա Պիկասոյին ոչ նա հիմա թե աբստրակտ է, ոչ նա լավ վաճառվում, որ ես մեկ-մեկ լսում եմ սենց մարդկանցից, մի է դուրնը ստանովից, հա, ասում եմ, լավ, ուր ա տանում ես ամեն ինչը, դրա համար ես իմ արվեստով, ես որ ասում եմ Գերմանիայից եւ այլն միշտ տարբերվել եմ, որովհետեւ ես եղել եմ կոտ սան պասիբե, հա, որ ասում են, ես եղել եմ լիարժեք, չեմ նայում ոչ ոքին, կառնեն թե չեն առնի իմ նկարը, թե այս թե ինչ դա չի դարձրում, որովհետև ես գիտեմ, որ ես լավն եմ անում ու ես ճիշտն եմ անում, ես անում եմ չնամանվողը ու հասկացող մարդը ինտելեկտով ինքս կգա ինձ մոտ, իսկ եթե ինքը ստանդարտ երևույթ է, թող գնա ստանդարտներից, գնի պատվիրի եւ այլ եւ այլ, այսինքն եկեք թող լինեն անկեղծ, ըմբրասմա աշխատասեր, ես միշտ ասում եմ տաղանդը ի ծնե շնորհքը Աստվածից դա կա, բայց եթե դու չլնես աշխատասեր,
Imațec cori. Aio. Ies mincev jama hinga ciorsa așchatumem amenor hamara. Ies anandat așchatumem uzgumem tista ies ger larvatem. Bate să tensem. Ies mancuțunit silumem gorzi mecilinel ha. Inch anem piti lavanem. Verci. Ai sincan. Saia gahnica. Navirvat. Sălamvat, hai, vreau să spun, nepatacasălvat, e verci, gânal araci. Mâneațăță amenici, camați, camați, căgacă, arceva, este să se. Mă împrăneți în câteși horuftnere, șaciu. Și nu reacale în cortul cu meciurnei, cu chispeții, ca este can, de reacan, gheretic, de arvestov. Și nu reacale. Vorina, ca natesc, e han, nev, merheros statitoră. Este lep și nu reacal bolorin, e husam, husam, e șata închehță mișlinum, e uzumem vor iscapes, amen mecă hascana, irea misia nesașharum. Așa că are vor pasta. Aio, ies hamadzainem. Și nu reacale. Mersi, Gian, mersi. Այս գեղեցիկ հարցազրույցից հետո կարող եմ ավելացնել միայն մեկ բան, որ ոչ ոք չգիտի, թե ինչ է բերելու հաջորդ հանճարը, թե որքան գեղեցիկ է ներկայացնելու այն աշխարը, որ հենց ինքն է պատկերացնում։ Սիրելի հեռուստադիտող, իսկ այժմ եկավ ժամանակը, որ անցնենք մեր հաջորդ բաժնին, որտեղ կսովորենք ճիշտ մարզվել, ճիշտ հետևել մեզ, կարևորը ունենալ առողջ ապրելակերպ։ Այս հարցում մեզ օգնության է գալիս Aquatec սպորտային համալիրը։ Ես Լուսինեն եմ, ներկայացնում եմ Աֆրոդիտե սպա կենտրոնը։ Մեզ մոտ սպա պրոցեդուրաները բազմազան են, բայց այսօր կուզենայի խոսել մերսման տեսակների մասին։ Մերսումները սկսվում են դասական մերսումներ, ունենք արոմաթերապիա, ունենք տաք քարերով մերսում, բազալտի քարերով մերսումներ, ունենք լիմֆոդրինաժային մերսումներ, ունենք մեջքի մերսումներ։ Այսօր կուզենայի խոսել տաք քարերով մերսման մասին։ Տաք քարերով մերսման ժամանակ օրգանիզմը ամբողջովին լիցքաթափվում է, տաք քարերով մերսումը իրականացվում է բազալտի քարերով, որը իր մեջ պարունակում է մեծ քանակությամբ երկաթ, ինչը նպաստում է օրգանիզմից բացասական էներգիայի դուրս բերմանը։ Տաք քարերով մերսման ժամանակ լավանում է մարդու արյան շրջանառությունը, լավանում է նյութափոխանակությունը և բարենպաստ ազդեցություն է ունենում ամբողջ մարմնի վրա։ Իսկ հիմա ձեզ առաջարկում եմ ներկայացնել, թե ինչպես է անցնում ամբողջ պրոցեդուրայի ընթացքը։ Thank you.